ուրեմն սա խայծ է, թե իրական նպատակադրում Ադրբեջանի կողմից։ Նայեք, հիմա ասելու եք, ինչ եք վատատես, ես վատատես չեմ, ես իրատես եմ, ես չեմ հավատում այդ անկեղծությանը, եւ այդ չհավատալու համար ես ունեմ հիմնովին պատճառներ, օրինակ, թիվ 1 պատճառը մինչև հիմա այս խաղաղության օրակարգը մի կողմով առաջ մղելով, եթե սա օրինակ տնտեսական փափուկ ուժի գործադրում չի, բայց զուգահեռաբար Ադրբեջանը խոսում է Հայաստանի սահմանադրությունը փոխելու մասին։ Օրինակ, հա, եթե ինքը խոսում է այդ մասին, ապա ինչի չի ասում, եթե իրական հավասարակշիռ մոտեցում է, ինչի չի ասում, որ իր երկրի սահմանադրությունը եւս պարունակում է նմանատիպ նորմեր։ Շատ կարևոր, այսինքն եթե մենք գալիս ենք այդ ամբողջը ունի աշխարհաքաղաքական գին։ Ես ասում եմ, եթե սա էքսպանսիա չի, եթե սա փափուկ տնտեսական ուժի միջոցով միակողմանի զիջումների պարտադրանք չի, ապա պիտի ամբողջը, որտեվ տնտեսական երևույթները, ինչա փակվել այդ սահմանը, աշխարհաքաղաքական նպատակ։ Թուրքիան փակել է Ադրբեջանի համար այդ սահմանը եւ բացելու է Ադրբեջանի համար։ Հիմա Ադրբեջանը ինչի է շրջափակումը։ Ինչն էր պատճառը, տնտեսական ոչ, աշխարհաքաղաքական։ Առաջ են տանում իրենց ռազմատենչ քաղաքականությունը։ Դուք նայեք իրենց բյուջեում ռազմական ծախսերի ավելացումը, հարձակողական զենքի ձեռքբերումը, այս ամբողջը տրամադրված չէ